Ռուսաստանի Դաշնությունում հայ աղջիկը ծեծել է 3 ադրբեջանցի տղամարդու, նրանցից մեկի մանրամասներ միջադեպից։ Այսօր Մոսկվայում ազգության փայ Ձիաննա Մարտիրոսյանը ծեծի է ենթարկել 3 հարբած ադրբեջանցի տղամարդկանց։ Ձիաննան 23 տարեկան է, զբաղվում է մարտեր առանց կանոնների սպորտաձևով, ունի 9 մեդալ և բազմաթիվ պատվոգրեր։ Ադրբեջանցիները եղել են 23, 19 և 24 տարեկան։ Դեպքը տեղի է ունեցել Մոսկովյան մետրոներից մեկի տարածքում գտնվող սրճարանի մոտ։ Ձիաննան մարզասրահից վերադառնում էր տուն, նրա հագին Հայաստանի Հանրապետության դրոշով սպորտային վերարկու և պայուսակ կար։ Հարբած ադրբեջանցիները տեսնելով եռագույնը անմիջապես սկսեցին հայհոյանքներ հնչեցնել նրա հասցեին, ինչից հետո Ձիաննան ծեծի ենթարկեց նրանց։ 23-ամյա Իլհամը միջին ծանրությամբ տեղափոխվել է մոտակա հիվանդանոց, նրա մոտ ախտորոշվել է քթի և դիմածնոտային կոտրվածքներ, մնացած երկուսը ստացել են առաջին բուժօգնություն ու դուրս են գրվել հիվանդանոցից։ Ում հետևում է թաքնվում Գնթունիկի Կարենը և ով է իրականում նրան աջակցում։ Նոյեմբերին և դեկտեմբերին սպասվող դիմընտրություններն այն աստիճան հետաքրքրություն են առաջացրել, որ ընտրապայքարի մեջ է նետվել նաև եկեղեցին։ Հայ առաքելական եկեղեցու հավատացյալները կուսակցություն են ստեղծել, գրանցվել պետ ռեգիստրում և անգամ որոշում են կայացրել ապարանում սատարել գործող համայնքապետ Կարեն Եղիազարյանին, Գնթունիկի Կարենին, ով որոշել է ընտրություններին մասնակցել Եղիազարյան դաշինքով, կուսակցությունը կոչվում է Քրիստոնյա Հայաստան, կուսակցությունը հիմնադրվել և գրանցվել է այս ամռանը, հունիսի 2-ին կուսակցության գրանցվելու նպատակն է։ Առաջին Հայաստանում քրիստոնեությունը նորից վերահրչակել որպես պետական կրոն, երկրորդ՝ ընդունել Քրիստոնյա Հայաստանի պետության սահմանադրություն։ Կուսակցության նախագահը Հրաչյա Դպիր Ներսիսյանն է, նրան շարքերում է նաև Երևանի Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու քահանա Տեր Ղազար քահանա Պետրոսյանը, որին հաճախ կարելի է տեսնել Փաստաբանների պալատի նախկին նախագահ Փաստաբանական դպրոցի տնորեն Արա Զոհրաբյանի հետ, նա հաճախ է հանդես գալիս հակաիշխանական կոչերով, հայտարարություններով։ Ծնունդով ապարանից է, բարեկամական կապեր ունի և Կարեն Եղիազարյանի և Վեհափառի հետ, կուսակցության հիմնադիրները լիահույս են, որ հավատացյալ մարդկանց ներգրավումը պետականաշինության գործին իր բարի պատուգներն ու արդյունքներն է տալու։ Ողջ օրվա ընթացքում մենք այդպես էլ չկարողացանք խոսել ոչ կուսակցության հիմնադիր, ոչ Տեր Ղազար քահանա Պետրոսյանի հետ, կուսակցությունը որևէ կոնտակտային տվյալ չունի։ Թե ինչի էր պետք Կարեն Եղիազարյանին հանդես գալ այս նորաստեղծ և կասկածելի կուսակցության հետ դաշինքով, պատճառը շատ պարզ է։ Իրականում այս ընտրություններին Եղիազարյանին սատարում է պատիվ ունեմը մասնավորապես Վանեցյանը, նրան աջակցում է նաև Քոչարյանը, անձինք, որոնց հանդեպ ապարանցիները շատ բացասաբար են դրամադրված։ Մեծ հակակրանք կա նրանց նկատմամբ, և եթե Կարեն Եղիազարյանը բացահայտ հանդես գալ պատիվ ունեմ կամ Հայաստան դաշինքի ցուցակով, կամ հայտարարեր, որ նրանք են իրեն աջակցում, Վանեցյանն է իրեն աջակցում, ապա դժվար թե որևէ ապարանցի նրան ձայն տար, բացառությամբ աղվան գառնիկիչի, որն էլ ցավոք կալանավորված է։ Այն, որ հենց այդ ուժերն են սատարում Կարեն Եղիազարյանին, ակնհայտ է դառնում նաև այդ դաշինքի ավականու ցուցակից, դաշինքի ավականու ցուցակում ընդգրկված են մարդիկ, ովքեր հոյդայական են կամ Քոչարյանի մոլի աջակիցներն են։ Օրինակ, ավականու ցանկից Ռազմիկ Բարսեղյանը, որը Հարթավան համայնքից է, վերջինիս Facebook-յան էջից միայն պարզ է դառնում, որ նա Հայաստան դաշինքի աջակից է, բայց ապարանի ընտրությունում առաջադրվել է որպես անկուսակցական ավականու մեկ այլ թեկնածու, Քուչա գյուղից Հայկաս Հադևոսյանը եւս երթվյալ հոյդայական է, Քոչարյանի ֆանատ, սակայն կրկին առաջադրվել է որպես անկուսակցական։ Եղիազարյան դաշինքով գրանցված ավականու թեկնածուների մնացած մասներ առաջադրվել են Քրիստոնյա Հայաստան կուսակցության ցուցակով, սակայն մեզ պատմեցին, որ նրանք դրանից առանձնապես տեղի եկել չեն, անգամ չեն էլ լսել կուսակցության գոյության մասին։ Ամբողջ գործընթացը ձևական բնույթ է կրում, իսկ իրականում այդ թեկնածուները համայնքապետարանի ներքին օղակների աշխատակիցներն են՝ գրադարանավարուհի, մանկապարտեզի դաստիարակ Ընթուփ Մաքրուհի։ Իդեպ ուշագրավ է, որ Կարեն Եղիազարյանը որոշել է իր քարոզարշավը կառուցել ստի վրա։ Համացանցում հոլովակներ են տարածվում, որտեղ ներկայացվում է, թե իր պաշտոնավարման ժամանակ ինչ աշխատանքներ են կատարվել, և կատարված այդ ամբողջ աշխատանքը ներկայացնում է բացառապես որպես համայնքապետի անձնական միջոցներով արված աշխատանք։ Նկատենք, սակայն, որ այդ բոլոր նորոգման ասֆալտապատման այլ աշխատանքները կատարվել են համայնքի սուբվենցիոն ծրագրերով, սակայն համայնքապետը փորձում է դա վերագրել իրեն։ Եղիազարյանն այս գործելավոճը որդեգրել է նաև խորհրդարանական ընտրությունների ժամանակ, երբ սատարում էր պատիվ ունեմ դաշինքին, այդ ժամանակ ապարանի Նիգավան համայնքի ղեկավար ՀՀԿ-ական Արտաշես Գալստյանը գյուղացիներին ներկայացրել էր, թե գյուղում քաշված ջրագիծն ու հոսանքի կայանները Արթուր Վանեցյանի և Կարեն Եղիազարյանի անձնական ջանքերով են արվել, մինչդեռ այդ աշխատանքները արվել էին Արագածոտնի մարզպետարանի և պետ բյուջեի հաշվին։ Դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ է հարուցվել Փաշինյանի դստեր գործով ինքնաբացարկ չհայտնելու համար։
Բարձրագույն դատական խորհրդում նոյեմբերի 1-ին քննվում էր Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Զարուհին Նախշքարյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու մասին արդարադատության նախարարության միջնորդությունը։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Զարուհին Նախշքարյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու մասին միջնորդություն է ներկայացվել վարչապետ Նիկոլ Փաշինյանի դստեր Շուշան Փաշինյանն ընդդեմ Նարեկ Սամսոնյանի գործով ինքնաբացարկ չհայտնելու համար։ Արդարադատության նախարարի օգնական Գագիկ Հարությունյանը հայտարարեց, թե թույլ են տրվել դատավորի վարքագծի կանոնների խախտումներ, ըստ նրա՝ դատավորը կանխակալ վերաբերմունք է ցուցաբերել գործող հայցվորի ներկայացուցիչի նկատմամբ, և որ այդ դեպքում նա չպետք է ինքնաբացարք հայտներ։ Գագիկ Հարությունյանը պնդեց, որ Նախշքարյանի կողմից կոպիտ անփութությամբ են կատարվել դատավորի վարքագծի խախտումները։ Զարուհին Նախշքարյանի ներկայացուցիչ Ռուբեն Մելիքյանն էլ միջնորդեց կարճել դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու գործով վարույթը, նա պնդեց, որ արդարադատության նախկին նախարար Ռուստամ Բադասյանը մասնակցել է Նախշքարյանին կարգապահական վարույթի հարուցման գործընթացին, երբ դատավորը մերժել էր Բադասյանի անձնական հարցով ներկայացված հայցադիմումը։ Ըստ Մելիքյանի, Բադասյանն ունեցել է կողմնակալ վերաբերմունք դատավորի նկատմամբ։ Բարձրագույն դատական խորհուրդը հետաձգեց նիստը արդարադատության նախարարության ներկայացուցիչներին միջնորդությանը ծանոթացնելու հնարավորություն տալու համար։ Հաջորդ դատական նիստը տեղի կունենա նոյեմբերի 4-ին ժամը 16:00-ին։ Ես չեմ կարող հիմա բոլորին առանձնահատուկ հարցնել, ընդհանուր առմամբ հույս ունենամ, որ լավ եք։ Ինձ մոտ էլ ամեն ինչ նորմալ է, եթե որոշակի աննորմալ երևույթներ, որոնք որ կարողանում են այս կամ այն կերպ ազդել իմ հանրության վրա, չնայած չեմ ճանաչում շատերին, չգիտեմ ոնց, ինչ, բայց ամեն դեպքում գիտենք, որ ալիքները, հոսքերը գնում են այնպիսի տեղեր, որտեղ որ կարող են լինել մարդիկ, որ չընկալ են բուն էությունը այսօրվա իրականության, որովհետև զբաղված են իրենց առօրյա աշխատանքներով, հետո աշխատանքից գալիս են տուն, միացնում են ու տեսնում են ինչ-որ վերագրեր, ինչ-որ իրավիճակներ, ինձ անձամբ շատ են մոտենում, հարցնում լավ վերջը ոնց պիտի լինի, մի խոսքով ես ամենի մասին խոսել ենք, իհարկե նաև անդրադառնալու ենք Հայաստանի ձայնը, կուսակցության, եթե չեմ սխալվում, հենց Հայաստանի ձայնը, կուսակցության նախագահ, ղեկավարող, Մգեր, ես չգիտեմ, իսկապես կցանկանամ, որպեսի հաջորդ տեսանյութը մասին նորմալ է, որ Մգեր ենք ասում, որովհետև իսկապես մինչ այսօր Մգեր ենք ասել, չնայած այնց համար դժվար էր, բայց գիտեի, որ այդպես են իրեն դիմում, ես էլ էի այդպես դիմում, ինչ որ իրոնիա չկա իմ դիմելաձևի մեջ, սա որպես փաստ, եթե այդպես է, այդպես շարունակենք, եթե ոչ, հաջորդ անգամ թող մեր ջան, խնդրեմ, որպեսի շտկես, եթե ինչ-որ բան այն չի։ Ինչի եմ այսպես խոսում, հա, ժողովուրդ ջան, ես հայտարարությամբ Facebook-յան հայտարարություն արել էի, որ անպայման պատասխանելու եմ մերին։